Արցախում ժամը 18-ն է։ Եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Ստեփան Ակերտն է խոսում Հանրային ռադիոյի ուղիղ եթերում Արցախ լրատվականի դեկտեմբերի 4-ի հիմնական թողարկումն է, տաղավարում Էրիկ Հակոբյանը։ Բարև ձեզ, այս թողարկմանը լսեք։ Հիմա այսպեսի իրավիճակ ասենք, 3-րդ համարի ընտանիքը 2 բնակարան ունի, դիմում է, որ նորից բնակարան ստանա, իսկ 72-րդը բնակարան չունի, շատ վատ պայմաններում է, հիմա այդ հերթացակը ըստ կարիքի են դրամատրել։ Բազմազավակ ընտանիքների բնակարաններով ապահովման ծրագրում փոփոխություններ են կատարվել։ Ծնողներն մեկ-մեկյալը տարտոնջում են, որ չեն կարողանում դասապրոցես, ասենք, դասապատրաստմանը շատ ժամանակ հատկացնել։ Երկարօրյա դպրոցի դրական և բացասական կողմերը։ Նման օրինակ Կիրակնօրյա դպրոցի հիմնումը Արցախ աշխարհում ուրախություն է պարգևում յուրաքանչյուր հայից, որովհետև երեխաները պետք է սովորեն քրիստոնեական արժեքները, ինչպես նաև մեր ազգային ավանդներին պետք է հաղորդ դառնան։ Մայրաքաղաքում և Մարտակերտում եկեղեցում կից Կիրակնօրյա դպրոցներ են բացվել։ Այս և այլ թեմաների մասին մանրամասն Արցախ լրատվականի առաջիկա օպերներին։ Ճարտար քաղաքի բնակչի սպանությունն իրագործած ադրբեջանցու ինքնությունը պարզվել է։ Արցախի հանրապետության դատախազությունից հայտնում են, որ Արցախի հանրապետության և Արցախում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերի կազմում ընդգրկված դատախազների հետ փոխգործակցության շրջանակում պարզվել է, որ Արցախի հանրապետության քաղաքացու սպանությունը կատարվել է Ադրբեջանի հանրապետության քաղաքացի Շարքային Ռահմիզադե Դավիթ Գաբիլ օղլան։ Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի և Ադրբեջանի գլխավոր դատախազների միջև ձեռք բերված պայմանավորվածության շրջանակում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի դատախազը ներկայացել է դեպքի վայր, լսել ադրբեջանական կողմի վկաներին, սպանություն կատարած անձին, հետազոտել ադրբեջանցիների վկայակոչած ենթադրյալ դեպքի վայրը։ Այս պահին խաղաղապահները բանակցում են Սեյրան Սարգսյանի դիակը Արցախյան կողմին հանձնելու շուրջ։ Ադրբեջանական կողմը հերթական անգամ աղավաղել է հանցավոր դեպքի հանգամանքները և դիտավորյալ սպանությունը ներկայացրել որպես Արցախի հանրապետության քաղաքացի կողմից իրենց մարտական դիրքի ուղղությամբ հարցակման կասեցում։ Արցախյան կողմը ունի համոզիչ ու անհերքելի բավարար ապացույցներ, այդ թվում ամբողջական տեսագրություն, որը փաստում է ադրբեջանական մի խումբ զինվորականների կողմից Արցախի քաղաքացուն այս պահին որպես չեզոք գոտի դիտարկվող Ղորուսու կոչվող տեղամասից հարկադրաբար և բռնություն գործադրելով առևանգելու ոտքերից ու ձեռքերից բռնած վիճակում ադրբեջանական հենակետ տեղափոխելու գործողությունները։ Տեսանյութը և ապացույցները առաջիկայում կտրամադրվեն նաև ռուսական կողմին դեպքի իրական հանգամանքների վերաբերյալ ճշգրիտ ու լիարժեք պատկերացում ձևավորելու համար։ Արցախի հանրապետության ոստիկանությունում դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, որը դատախազության կողմից փոխանցվել է քնչական կոմիտե նախաքննություն իրականացնելու համար։ Ադրբեջանական կողմը դեպքի արդիվ քրեական գործ հարուցելու մասին պաշտոնական տեղեկություն դեռևս չի հրապարակել։ Դեպքի արդիվ հայտարարություններ են տարածել Արցախի ու Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունները, մարդու իրավունքի պաշտպանները։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն։ Պաշտոնական Բաքվի նման պահվածքը հանդիսանում է միջազգային իրավունքի և միջազգային մարդասիրական իրավունքի կոպտագուն խախտում, անհարգալից վերաբերմունք, ձեռք բերված բոլոր պայմանավորվածությունների նկատմամբ և նպատակ ունի ահաբեկել Արցախի բնակչությանը, ստիպել նրան լքել հայրենիքը։ Նման քաղաքականությունը նաև բիրթարված է Ռուսաստանի կողմից իրականացվող խաղապահ առաքելությանը։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը կոչ է անում միջազգային հանրությանը համարժեք գնահատական տալ Ադրբեջանի սանձարձակորցողություններին։ Արցախը եղել է կա և կմնա հայկական։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն։ Արցախի քաղաքացիական բնակչության դեմ հարձակումներն ու ահաբեկման գործողությունները համակարգային բնույթ են ստանում, ինչը պաշտոնական Բաքվի նախկին ու Ադրբեջանի զինված ուժերի կողմից իրագործված նմանատիպ հանցագործությունները անհիմն պատճառաբանություններով արդարացնելու արդյունքն է, ինչը բերում է նմանատիպ վարքագծի կրկնության։
Վերջին շրջանում Արցախի քաղաքացիական բնակչության նկատմամբ ադրբեջանական զինված ուժերի կողմից իրականացված հանցագործությունները, ադրբեջանի իշխանությունների կողմից վարվող հայատյացության եւ Արցախի հայաթափման ու էթնիկ զտումների քաղաքականության շարունակությունն են, ինչը եւս մեկ անգամ վկայում է, որ Արցախի հայերի ֆիզիկական անվտանգության ու կյանքի իրավունքի երաշխավորումը անհնար է ադրբեջանի իրավասության կամ ենթակայության ներքո։ Այս և քաղաքացիական բնակչության նկատմամբ նախկինում իրականացված հարձակումների պատշաճ հետաքննությունը և մեղավորներին պատասխանատվության ենթարկելը կարող են նախադրյալներ ստեղծել նմանատիպ հանցագործությունները հետագայում կանխելու համար։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեղան Ստեփանյան. Սպանությունը Ադրբեջանի հանցավոր եւ ահաբեկչական գործողությունների, ինչպես նաեւ հայերի նկատմամբ լայնածավալ եւ համակարգային հետապնդման քաղաքականության դրսեւորում է։ Խաղաղ բնակավայրերի մոտակայքում Ադրբեջանի մարտական հենակետերն ուղիղ եւ անհերքելի սպառնալիք են Արցախի խաղաղ բնակչության կյանքի իրավունքի եւ ֆիզիկական ու հոգեբանական անձեռնմխելիության համար։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյան. Այս միջադեպը վերահաստատում է, որ ադրբեջանական զինվաստառայողների ներկայությունը Հայաստանի եւ Արցախի քաղաքացիական բնակավայրերի հարևանությամբ ու ճանապարհներին բնակչության կյանքի իրավունքի խախտում է անվտանգության անմիջական սպառնալիք։ Ադրբեջանական զինված ուժերի հանցավոր, այդ թվում ահաբեկչական արարքները եւ Հայաստանում եւ Արցախում նույնաբնույթ են, իսկ դրանց աղբյուրն ադրբեջանական իշխանությունների հայատյաց ու թշնամանք քարոզող պետական քաղաքականությունն է։ Շարունակում ենք թողարկումը։ Ստոկհոլմում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ։ Հանդիպմանը մասնակցել է նաև ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրշիկը։ Արտաքին գործերի նախարարության հաղորդմամբ զրույցի ընթացքում ընդգծվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում եւ մանդատի ներքո խաղաղ կարգավորման գործընթացի լիարժեք ծավալման կարևորությունը։ Արարատ Միրզոյանն անընդունելի է համարել Ադրբեջանի ղեկավարության շարունակական ռազմատենչ ռետորաբանությունը եւ ագրեսիվ գործողությունները։ Այդ համատեքստում արտաքին գործերի նախարարը կարևորել է Լեռնային Ղարաբաղում եւ տարածաշրջանում լարվածության նվազեցման ուղղությամբ կոնկրետ քայլերի ձեռնարկումը։ Նախարարն անհրաժեշտ է համարել նաեւ հումանիտար խնդիրների անհապաղ լուծումը, մասնավորապես ռազմագերիների եւ այլ պահվող անձանց շուտափույթ վերադարձը, բռնի անհետացման դեպքերի բացահայտումը, ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական պատմամշակութային ժառանգության պահպանությունը և միջազգային կազմակերպությունների Լեռնային Ղարաբաղում գործունեության համար հնարավորությունների ստեղծումը։ Հայկական կողմը վերահաստատել է իր հավատարմությունը շարունակելու աշխատանքները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի շրջանակներում Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական և համապարփակ լուծման ուղղությամբ կողմերին հայտնի սկզբունքների և տարերի հիման վրա։ Ստոկհոլմում ԵԱՀԿ 28-րդ նախարարական համաժողովի շրջանակներում Հայաստանի ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպում տեղի չի ունեցել։ Այս մասին Արմենպրեսի հարցմանն ի պատասխան ասել է Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղարը։ Վահան Հունանյանը նշել է, որ հայկական կողմը երբեք չի խուսափել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացի շրջանակներում հանդիպումներից։ Human Rights Watch-ը դատապարտել է Բաքվում խաղաղ ցույցի ժամանակ բռնության գործադրումը։ Ադրբեջանի իշխանությունները հերթական անգամ լկտի արհամարանք են դրսևորել խաղաղ բողոքի ակցիաներ անցկացնելու մարդկանց իրավունքի նկատմամբ և բռնություն են կիրառել այլախոհությունը ճնշելու համար, նշել է Human Rights Watch-ի Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի գծով փոխտնօրեն Գյորգի Գոգյանը։ Հաշվի առնելով Ադրբեջանի վատ համբավը ոստիկանական չարաշահումների հետ կապված, իշխանությունները պետք է ապահովեն արդյունավետ և անաչառ հետաքննություն և պատասխանատվության ենթարկեն մեղավորներին, ասել է նա։ Դեկտեմբերի 1-ին ոստիկանությունը բիրտ ուժի կիրառմամբ կասեցրել էր Բաքվի կենտրոնում գտնվող շատրվանների հրապարակում անցկացվող խաղաղ ցույցը, Գյադաբեի շրջանի գործադիր իշխանության նախկին ղեկավար Սալեհ Ռուստամովին ազատ արձակելու պահանջով։ Նա կալանքի տակ էր 2018 թվականից, իսկ 2019 թվականի փետրվարին դատապարտվել էր 7 տարվա ազատազրկմամբ։ Ակցիայի մասնակիցները դա համարում են քաղաքական պատվեր։
Այսօր տեղի է ունեցել Արցախի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության, անվտանգության եւ օրինապահպանության հարցերի ու ֆինանսաբյուջետային եւ տնտեսական կառավարման հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ փակ նիստը Սեյրան Հայրապետյանի եւ Արթուր Հարությունյանի նախագահությամբ։ Օրակարգում Արցախի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծով նախատեսված Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարության, ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության եւ արտակարգ իրավիճակների պետական ծառայության ֆինանսավորման հարցերն էին, հայտնում են ազգային ժողովի աշխատակազմից։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը մասնակցել է Հոյդա Հայդատի հանձնախմբերի եւ գրասենյակների խորհրդաժողովին, հայտնում են նախարարությունից։ Իր ելույթում նախարարն անդրադարձել է Արցախի Հանրապետության արտաքին քաղաքականության հիմնական ուղղություններին, տարածաշրջանային զարգացումներին, ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացին։ Որպես Արցախի Հանրապետության արտաքին քաղաքական առաջնահերթություններ, Դավիթ Բաբայանն առանձնացրել է Հանրապետության միջազգային ճանաչումը, Արցախի Հանրապետության տարածքների դեօկուպացիան, ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության համապարփակ եւ արդարացի կարգավորումը, տարբեր երկրների եւ նրանց սուբյեկտների հետ հարաբերությունների զարգացումն ու ընդլայնումը։ Նախարարը շեշտել է, որ Արցախի ժողովրդի եւ իշխանությունների համար անընդունելի է Ադրբեջանի կազմում որևէ կարգավիճակ, ինչը կնշանակի Արցախի եւ հայոց պետականության կործանում։ Առաջադրված խնդիրների արդյունավետ լուծման համար արտգործնախարարը կարևորել է Արցախի աշխարհակահաղաղակ հայկական սուբյեկտայինության պահպանումը, համահայկական միասնականությունը Հայաստանում եւ Սփյուռքում Արցախի որպես ազգային գերագույն արժեքի ընկալումը։ Խորհրդաժողովի ընթացքում արտաքին գործերի նախարարը նաեւ պատասխանել է ներկաների արտաքին քաղաքականության ոլորտում առկա մարտահրավերներին եւ դրանց հաղթահարման ուղղությամբ տարվող աշխատանքներին վերաբերող հարցերին, հայտնում են Արցախի արտաքին գործերի նախարարությունից։ Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը երեկ ընդունել է Հայաստանի ժողովրդավարական համախմբում կուսակցության նախագահ Սուրեն Պետրոսյանին եւ կուսակցության անդամներին։ Անդրադարձ է կատարվել նաեւ տարածաշրջանային գործընթացներին վերաբերող թեմաներին։ Երկուստեք կարևորվել է տարբեր ոլորտներում Արցախ-Հայաստան կապի ընդլայնումն ու փոխգործակցության ամրապնդումը, տեղեկացնում են Արցախի արտաքին գործերի նախարարությունից։ 5 եւ ավելի երեխա ունեցող ընտանիքներին պետությունը տարիներ շարունակ ապահովել է բնակարանով։ Պատերազմից հետո բնակարանի կարիք ունեցողների թիվը մեծացել է։ Տեղահանված ընտանիքների կողքին կարծես թե մոռացվել են բազմազավակ ընտանիքներին բնակարաններով ապահովելու հարցը, մինչդեռ նրանք էլ տարիներ շարունակ սեփական տանիքի մասին են երազում։ Ասպրամ Ավանեսյանն է փորձել պարզել, գործում է արդյոք ծնելիության ու բազմազավակության խթանման ծրագիրը, որի շրջանակում բազմազավակ ընտանիքները ապահովվում էին բնակարաններով։ Ղուկասյանների բազմազավակ ընտանիքը ապրում է Ստեփանակերտում վարձակալված երկու սենյականոց տան մեջ։ Ընտանիքը 5 երեխա ունի, ավակը չափահաս է դարձել մի քանի ամիս առաջ, փոքրը 5 տարեկան է։ Բնակարանը մինիմալ կենցաղային պայմաններ չունի, ասում է ընտանիքի մայրը Տիկին Անահիտը։ Երկու փոքր սենյակա, մի քոխս ախտորած։ Արդեն մծն խոխեք, մծ խոխեքն 17-18 տարեկան խոխեքն։ Անահիտ Համբարձումյանը չի աշխատում, ամուսինը Նաիրի Ղուկասյանը զինծառայող է։ Արդեն 18 տարի է այս ընտանիքը բնակարան ստանալու իր հերթին է սպասում, բայց մինչ օրս 7 հոգանոց ընտանիքը ապրում է վարձակալությամբ։ Վերջերս բնակարանային խնդրի զրացման պատճառով կարող են այս տունն էլ կորցնել, ասում է 5 երեխաների մայրը։ Խոզայական հասմայա ես ում գամ գինամ, դվիրալի գինամ հարսին հետ, ասմա ուզում առանձին գինամ իմ ամուսնուսնետ, ես առանձին ուզում եելամ իմ բարեկամնից ասմա հայդրուցի կան, ես ուզում իրական գինամ։ Բնակարան ստանալու համար Տիկին Անահիտը դիմել է աշխատանքի սոցիալական և միգրացիայի հարցերի նախարարություն։ Անհրաժեշտ թղթերը հանձնել են 5-րդ երեխան ծնվելուն պես, ասում է ցուցակով 31-րդն են։ Պատերազմից հետո, երբ բնակարանային խնդրի առաջ կանգնածների թիվը բազմապատկվել է, փոխվել են նաև պետական մոտեցումներն ու առաջնահերթություններն այս հարցում։ Փոփոխության է ենթարկվել նաև ցնելիության և բազմազավակության խթանման ծրագիրը։ Արցախի բնակարանային կոմիտեի նախագահ Արմեն Մանգասարյանն է պարզաբանում։ Բոլորին պետք է հերթականությամբ ապահովենք, ապահովում ենք ըստ կարիքի, ասենք բազմազավակները, եթե նախկինում հերթագրված էին, հիմա ցանկանում ենք մոտեցումը փոխել, ոչ թե ըստ հերթացուցակի համարի տրամադրենք, որովհետև դա հերթացուցակ կոչել ճիշտ չէ լինի, դա հաշվառման ցանկ է, այլ ըստ կարիքի, որովհետև եթե 5-րդ երեխան ծնվում է Արցախի Հանրապետությունում, արդեն այդ ընտանիքին վերցնում են հաշվառման և բնակարանի ապահովման ծրագրի շրջանակներում և նրան անկախ այդ ընտանիքը քանի բնակարան ունի, արդեն պետք է բնակարան տրամադրի։
Հիմա այսպեսի իրավիճակը, ասենք, 3-րդ համարի ընտանիքը 2 բնակարան ունի, դիմում է, որ նորից բնակարան ստանա, իսկ 72-րդը բնակարան չունի, շատ վատ պայմաններում է, հիմա այդ հերթացակը ըստ կարիքի ենք մենք տրամադրել։ Բնակարանների տրամադրման համար նոր մեխանիզմը մշակվելու, որը բալային համակարգի միջոցով հաշվառելու է ընտանիքներն ըստ կարիքի, մարդկային գործոնը նվազագույնի է հասցվելու, ասում է Արմեն Մանգասարյանը։ Տիկին Անահիտը դիմել է բնակարանային կոմիտե, հարցին հստակ պատասխան չի տրվել, խնդրել են ավելի ուշ մոտենալ։ Զրուցակիցս հասկանում է, որ այսօր իր պես շատերն էլ գլխավերևում տանիք են ուզում, բայց բազմազավակ իր ընտանիքի հարցն էլ օր առաջ լուծել է պահանջում։ Աստվածան, լողջին է տեռնա, մերն է տեռնա, իրանց գործերն էլ տեռնա, ես օզում սրտանց թողողջին էլ տան, մեզ էլ տան։ Ասում թողնա իմ հենգից փայով, ոչինչ թող երկուսը տան, ուրիշը իրեքը ինձ տան։ Ես հեր տարածել չեմ լիստի, իրանք էլ են դժված, իրանք էլ չի մեղկոնի։ Բնակարան ստանալու իրենց հերթին են սպասում հազարավոր ընտանիքներ, եւ միայն շուրջ բոլորն ընթացող ակտիվ բնակարանաշինությունն է, որ հույս ու համբերություն է ներշնչում տարիներով սեփական տան երազանքով ապրող այս ընտանիքին։ Ասպրամ Ավանեսյան, Արցախ լրատվական։ Կորոնավիրուսային տվյալների մասին։ Արցախում կորոնավիրուսային հիվանդության 54 նոր դեպք է գրանցվել։ 3 կատարվել է 399 թեստավորում։ Առողջապահության նախարարության հաղորդմամբ կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 102 վարակագիր։ Բժիշկները 18 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 48-ը ծանր։ Թեթև ձևերը բուժում են ստանում ամբուլատոր պայմաններում։ Հայաստանում կատարված 7438 թեստավորումից այսօր հաստատվել է կորոնավիրուսի 419 նոր դեպք։ Գրանցվել է մահվան 25 դեպք, առողջացել է 963 մարդ։ Հեռավար ուսուցման անցած հանրակրթական հաստատություններում ուսումնական գործընթացը մասնակի կվերականգնվի դեկտեմբերի 6-ին սանիտարահակահամաճարակային ներողություն անվտանգության կանոնների պահպանմամբ։ Այս մասին 3 հայտարարել է Արցախի պետական նախարար Արտակ Բեգլարյանը։ Հանրապետությունում գործող կարանտինի ժամանակ կիրառվող միջոցառումներին և սահմանափակումներին նվիրված խորհրդակցության ժամանակ։ Արցախի Հանրապետության կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարությունը հրապարակել է ուսումնական գործընթացը կազմակերպման ձևաչափը։ Հանրապետության բոլոր հանրակրթական դպրոցներում ուսումնական գործընթացն իրականացվելու է առկա հնգորյա ռեժիմով։ 25 հոգուց ավել խմբերի առկայության դեպքում ձևավորվելու է 2 խումբ և դասապրոցեսները կազմակերպվելու են հերթափոխով։ Այն աշակերտները, ովքեր ներառված են ռիսկային խմբում ու չեն կարող մասնակցել ուսուցման առկա տարբերակին, և այն աշակերտները, որոնց ուսուցիչները ևս պատկանում են ռիսկային խմբին կամ հանդիսանում են COVID-19-ի կոնտակտավոր, կարող են մասնակցել Հայաստանի Հանրապետության կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի նախաձեռնությամբ կազմակերպված առցանց դասընթացներին։ Միջին մասնագիտական ուսումնական հաստատությունները շարունակելու են գործել հեռավար եղանակով, բացառությամբ անհատական պարապմունքներ իրականացնելու ուսումնական հաստատությունների։ Նախադպրոցական հաստատությունների աշխատանքը առայժմ շարունակվելու է մնալ դադարեցված, սակայն հակահամաճարակային կանոնների պահպանման պարագայում հնարավորություն կընձեռվի անցնել բնականոն աշխատանքի։ Այս տարի Մարտակերտի շրջանի Հաթերք գյուղի միջնակարգ դպրոցում մեկնարկել է երկարօրյա դպրոց ծրագիրը։ Երեխաներն այն ուրախությամբ են ընդունել, ծնողները նաև անհանգստությամբ։ Սվետլանա Պետրոսյանն է եղել Հաթերքի Բարմեն Գրիգորյանի անվան դպրոցում, ծանոթացել դպրոցի առօրյային ու խնդիրներին։ Մարտակերտի շրջանի Հաթերք գյուղի դպրոցում 328 աշակերտ է սովորում։ Այստեղ գործում է երկարօրյա դպրոց ծրագիրը։ Երեխաներն այն շատ սիրեցին, ասում է դպրոցի տնորեն Նարինե Միրզոյանը։ Մեր դպրոց այցելության ժամին ճաշամատուցվել երեխաներին էր սպասում։ Դպրոցի միջանցքի աղմուկը տեղափոխվեց ճաշարան։ Սնդակարգը մշակված է առողջ և օգտակար լինելու սկզբունքով։ Ընդհանրապես ըստ ցուցակի, առաջինից 9-րդ դասարանը, եթե մենք աշակերտների թվաքանակը ասենք, երկարովածուն են, բայց երկարովածունը սիստեմատիկ չեն մասնակցում, կան աշակերտներ, որոնք ասենք ցանկություն չունեն, չեն մասնակցում, բայց մեծամասնությունը մասնակցում է։
Սրան դակարգը մշակված, առողջ սնունդ, գոհենք, մեր խոհարարները լավ այդ կազմակերպում են, ամեն ինչ նորմալ է եւ սնունդի հետ կապված խնդիրներ չկան։ Պարզապես միգուցե գյուղի մեծ լինելը, տարածվածություն լինելը, հեռու վայրերում գտնելը մոտ 2-3 կիլոմետրից, ասենք աշակերտները գալիս են, միջև հասնում են ուժամա եւ զգում ենք, որ ծնողներն մեկ-մեկելը տրտոնջում են, որ չեն կարողանում դասապրոցես, ասենք դասապատրաստմանը շատ ժամանակ հատկացնել, չնայած իմ ուսուցիչները, համակարգողները այստեղ իրենց արջադրված խնդիրները բարեխղճորեն կատարում են, դասապատրաստում, տնային աշխատանքների կատարում։ 44-օրյա պատերազմից հետո դպրոցը առաջիններից մեկն է բացվել Հանրապետությունում։ Նոյեմբերի 23-ին 50 աշակերտով եւ 23 ուսուցիչով կազմակերպվեց առաջին դասը։ Այժմ երեխաների թիվը գրեթե հասել է նախապատերազմական ցուցանիշին։ 2020 թվականի սեպտեմբերին մենք ունեինք 304 աշակերտ, ունեինք 38 ուսուցիչ եւ երբ արդեն եկանք դպրոց, բնականաբար սկզնական շրջանում քիչ էին աշակերտները ու աստիճանաբար տարվա կտրվա աշխատացան եւ մի քանի ուսուցիչներ տեղափոխվեցին Հայաստանի Հանրապետություն, 3 ուսուցիչ տեղափոխվեց ու շարունակեցին անցնել արդեն դասապրոցեսներին ու նորմալ ռեժիմին։ Կոնկրետ 304 տարվա սկզբին, սեպտեմբերի, երբ արդեն սկսվեց ուսումնական պրոցեսը, տարվա վերջին գրեթե այդ թվականակը պահպանվել է ու տեղահանվածներ եկել են, նույնիսկ ավելացել է, կարելի ասել, այս տարվա ուսումնական տարվա սկզբից արդեն մենք ունենք 328 աշակերտ։ Դպրոցականների հաջողությունների մասին առանձին ոգևորությամբ է խոսում տնորենը։ Մենք շարունակում ենք այդ ոգով դաստիարակել մեր աշակերտներին ու Փառքաստծո մենք ունենք այդ հարյանասեր սերունդը, արագ ինքնակազմակերպելով մեր ուսումնական գործընթացը, մեր աշակերտները մասնակցեցին մի շարք միջոցառումների եւ շարադրությունների մրցույթին եւ բնագիտական առարկաներից օլիմպիադաներին շարադրությունների մրցույթում մեր աշակերտները նույնպես ունեցան հաջողություններ, գրավելով առաջին, երկրորդ, ինչու՞ չէ նաեւ ցանկով ասանագիր։ Այդ աշխատանքը բարձր է գնահատել եւ նախարարությունը ըստ արժանվույն գնահատվել են նաեւ իմ ուսուցիչները ու մենք տեսնում ենք այդ նույն ոգով շարունակում են շարադրությունները, ապացուցում է իմ աշակերտների կատարած աշխատանքը, չէ՞ որ յուրաքանչյուրս, եթե բարեխղճորեն ու պատասխանատվությամբ կատարենք մեր արժե դրված խնդիրները, ամենամեծ հայրենասիրությունը հենց դա է։ Այն, որ ունեմ ես աշակերտների մի բանակ, որոնք բարդաճանաչ սիրով պատրաստվում են դասապրոցեսներին եւ գրանցում են հաջողություններ ուսման բնակավարում, ես կասեի դա նույնպես հայրենասիրության բար ապացույց է։ Բարմեն Գրիգորյանի անվան դպրոցը մեծ է, հիմնախնդիրները շատ։ Առաջնային սպորտահլիճի վերանորոգումն է եւ մասնագետների պակասը։ Ինչպես գրեթե բոլոր դպրոցներում, այստեղ էլ բնագիտական առարկաների մասնագետների կարիք կա։ Լաբորատոր սարքավորումներով դպրոցը հագեցած է, նաեւ արմատ լաբորատորիա ունեն, սակայն խմբավար չունենալու պատճառով ժամանակավոր փակվել է։ Անկեղծ ասած, մենք ունենք խնդիրներ սպորտահլիճում, սպորտահլիճի վերանորոգման խիստ կարիք ունի։ Ընդհանուր դպրոցն էլ, իհարկե դպրոցում էլ ունենք մասնակի վերանորոգման կարիք, այն որ 2007 թվականին վերանորոգվել է, նորից թե զգում ենք, որ ունենք վերանորոգման կարիք, բայց թիվ առաջին խնդիրը սպորտահլիճն է, որ մի քանի տարի մենք այդ հարցն ենք բարձրացրել ու հոստացել են եւ սպասում ենք։ Իսկ ինչ մնում է, ասենք, ուսուցիչների կադրերի հետ կապված, բնագիտական առարկաներից իստվում է էլի կարելի է, ասենք, համալրել կադրերով, այսօրվա դրությամբ դպրոցի հիմնախնդիրներից ջերությունն է, երևի բոլոր դպրոցներում այդ խնդիրը կա, բայց իհարկե մենք համապատասխան գերատեսչությունների, համապատասխան կարուսների հետ համագործակցում ենք ու դրական պատասխան ունենք։ Հաթերքի միակ դպրոցը, լուսավոր ու կահավորված, համբերատար սպասում է խնդիրների լուծմանը, գալիքի հանդեպ անսասան հավատով։ Սվետլանա Պետրոսյան, Արցախ լրատվական։ Արցախի հանրային ռադիոյի ուղիղ եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Այսօր Ստեփանակերտի Սուրբ Աստվածամոր Հովանու Մայր տաճարին կից Կիրակնորյա դպրոց է բացվել։ Երեխաները հիմնականում հոգևոր գիտելիքներ են ստանալու այստեղ, սովորելու են նաև եկեղեցական երգեր, զբաղվելու են նկարչությամբ։ Դասընթացին մասնակցելու է 60 երեխա, մանրամասները Անի Աբաղյանն է պատմում։
Այսօր հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմում առաջին անգամ մեկնարկել է Կիրակնորյա դպրոցների ծրագիրը։ Կիրակնորյա դպրոցների բացման գաղափարը վաղուց կար եկեղեցական առաջնորդների մտքում, բայց համապատասխան պայմանների բացակայության պատճառով ծրագիրը չէր հաջողվում իրականացնել։ Այսօր էլ այդ պայմանները բացակայում են, բայց քանի որ սպասումը ոչինչ չի տալիս, եկեղեցու առաջնորդները որոշեցին սկսել գործել եղած պայմաններով, ասում է Սուրբ Աստվածամոր Հովանու Մայր եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Ներսես Քահանա Ասրյանը։ Կիրակնորյա դպրոցները սովորաբար Սպյուրքում են բացում ազգային դիմագիծը պահպանելու, հայոց լեզու և պատմություն սովորեցնելու համար, իսկ թե ինչու է այստեղ Ստեփանակերտում նման անհրաժեշտություն առաջացել, պարզաբանում է Տեր Ներսես Քահանա Ասրյանը։ Հայաստանյան թեմերում արդեն բուն խնդիրը հոգևոր դաստիարակություն տալն է, և այդ հոգևոր դաստիարակության շուրջ նաև որոշակի այսպես ուսուցումներ են կատարվում, նկարչություն կլինի, հոգևոր երաժշտություն կլինի, տարբեր կիրառական արվեստներ եւ այլն, հավելյալ գրավիչ եղանակներ են երեխաներին դեպի Կիրակնորիա դպրոց բերելու, և իհարկե հաճելին օգտակարի հետ համատեղում ենք երեխաների մոտ, բացահայտում ենք տարբեր ձիրքեր, շնորհներ, զարգացնում ենք դրանք, որովհետև մեր խնդիրը միայն զուտ եկեղեցու համար, այսպես շատ չոր ասենք, զուտ հավատացյալներ պատրաստելը չէ, մեր հասարակության համար դրական ազդեցություն թողող քաղաքացիներ, որոնք իրենց օգտակարությունը պիտի բերեն հասարակությանը։ Այսօր հայոց եկեղեցին նշում է Թադեոս ու Բարտուղիմիոս առաքյալների, ինչպես նաև հայ եկեղեցու պատմության ուսուցիչների օրհնության տոնը։ Արցախի հոգևոր մշակութային ժառանգության պահպանության գրասենյակի տնօրեն հայր Գարեգին Վարդապետ Հարությունյանը հաճելի զուգադիպություն է համարում հենց այսօրը Արցախում Կիրակնորյա դպրոցի բացումը։ Նման օրինակ Կիրակնորյա դպրոցի հիմնումը Արցախաշխարում ուրախություն է պարգևում յուրաքանչյուր հայից, որովհետև Կիրակնորյա դպրոց, երբ որ ասում ենք, նկատի ունենք, որ երեխաները պետք է սովորեն քրիստոնեական արժեքները, ինչպես նաև քրիստոնեական արժեքների հետ միասին նաև մեր ազգային ավանդներին պետք է հաղորդ դառնան, և այս առումով կարծում եմ, որ օրը տոնական է դառնում։ Կիրակնորյա դպրոցում կարող են սովորել 8-ից 12 տարեկան երեխաներ, տարածքային խնդրի պատճառով մասնակից երեխաների թիվը սահմանափակել են մինչև 60 երեխա, բայց Ներսես Քահանա Ասրյանը հույս ունի, որ ժամանակի ընթացքում սահմանափակումները կկրճատվեն։ Կիրակնորյա դպրոցը գործելու է շաբաթ օրերին։ Այդ երեխաները որևէ պարտավորվածություն չունեն եկեղեցու այս կամ այն ոլորտում իրենց ծառայությունը բերելու, դա իրենց ցանկությունից կախված կլինի, ուզե կլինեն աղջիկներ, որ կցանկանան եկեղեցական երգչախմբում երգել, տղաներ։ Մեր հիմնական նպատակը ազգային եկեղեցական ավանդույթներով զինել մեր սերնդին և անշուշտ քրիստոնեական բարոյական աշխքային համակարգը նրանց փոխանցել, ավանդել։ Եկեղեցու բակում հավաքված երեխաների շատերն անգամ չգիտեին ինչու են եկել, բայց ծնողները համոզված են, ճիշտ որոշում են կայացրել։ Տաթև Ամիրջանյանն իր երկու երեխաներին, Խաչատուրին ու Սեփյուրին, գրանցել է Կիրակնորյա դպրոցում։ Երեխաներին բերել ենք հիմնական հոգևոր դաստիարակության համար։ Բացի դրանից երեխաները հաճախում էին տողի արվեստի դպրոց, երաժշտական, մեկել նկարչական էին հիմնականում։ Հիմա քանի որ Ստեփանակերտում էլ երեխաները այդ ուղղությամբ չեն գնում, համել դա էլ կլրացվի։ Այսօր նման մի միջոցառում էլ տեղի է ունեցել Մարտակերտ քաղաքում։ Ներսես Քահանա Ասրյանի խոսքով Արցախի թեմը մտադիր է Կիրակնորյա դպրոցներ բացել նաև համայնքներում։ Անի Աբաղյան, Արցախ լրատվական։ Ռուս խաղաղապահները ապահովել են Լեռնային Ղարաբաղի առանձին շրջաններում խաղողի այգիներում աշխատանքներ կատարող բնակիչների անվտանգությունը։ Այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Ասկերանի շրջանի բնակիչները դիմել են ռուսական խաղաղապահ զորակազմին գյուղատնտեսական աշխատանքների ժամանակ ապահովել անվտանգությունը սահմանազատման գծի մոտակայքում։ Ներկա պահին տեղի է ունենում տնկիների տեղափոխում, ասել է ռուսական խաղաղապահ զորակազմի ներկայացուցիչ Ալեքսեյ Զայ ծավա։ Խաղողի տնկիների տեղադրումն այգիներում սկսվել է, երբ Ասկերանի շրջանի Խրամորդ գյուղում խաղաղապահներն ավարտել են ականաձերծման աշխատանքները։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկենը հայտնել է, որ Հյուսիսատլանտյան Դաշինքը մտադիր չէ ագրեսիվ գործողություններ ձեռնարկել Ռուսաստանի նկատմամբ։ Նա նման տեսակետ է արտահայտել Reuters Next առցանց ֆորումում։ Նախագահ Պուտինն անտեսում է այն, որ ՆԱՏՕ-ն հանդիսանում է պաշտպանական Դաշինք, թափանցինք Դաշինք, ասել է Բլինկենը, մեկնաբանելով հայտարարությունն այն մասին, որ Մոսկվան կարմիր գծեր է համարում մասնավորապես ՆԱՏՕ-ի ենթակառուցվածքի հետագա մոտեցումը ռուսական սահմաններին
եւ Ուկրաինայի տարածքում հարվածային համալիրների, ինչպես նաեւ գերձայնային զենքի տեղակայումը։ Բլինքենի խոսքով միակ ագրեսիան, որը վերջին տարիներին տեսել են այդ տարածաշրջանում, եկել է Ռուսաստանից, սկզբում Վրաստանի, հետո Ուկրաինայի հանդեպ։ Բլինքենը նշել է, որ Մոսկվայի գործողություններն են հանգեցրել ՆԱՏՕ-ի պաշտպանության ամրապնդման, այդ թվում Ռուսաստանի սահմաններին մոտ։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության խոսնակ Մարիա Զախարովան մեկնաբանել է ագրեսիվ Ռուսաստանի մասին ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի խոսքերը։ Հարյուրավոր հատուկ օպերացիաները, որոնց նպատակն էր միջամտություն ինքնիշխան պետությունների ներքին գործերին եւ նրանց քաղաքական օրակարգի փոփոխումը, ՆԱՏՕ-ի առօրյան է։ Այնպես որ պետքարտուղարի նման հայտարարությունները ոչ այլ ինչ են, քան Վաշինգտոնի կողմից կազմակերպող ժողովրդավարությունների գագաթնաժողովի համար գաղափարական հիմ հովելու անհաջող փորձ, ասել է Զախարովան, հիշեցնելով Սիրիայի, Լիբիայի, Իրաքի, Հարավսլավիայի մասին, որտեղ ՆԱՏՕ-ն ԱՄՆ-ի գլխավորությամբ ցուցաբերել է բաց զինված ագրեսիա։ Նա նաև օրինակ է բերել Ուկրաինան, որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգները Բրյուսելի հետ համակարգմամբ ղեկավարել է հակասահմանադրական հեղաշրջումները։ Զախարովան հիշեցրել է նաև Կուբայի, Վենեսուելայի, Նիկարագուայի, Բելարուսի մասին, որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգները ՆԱՏՕ-ի երկրների հետ անցկացրել է հիբրիդային պատերազմի տարերի կիրառմամբ իշխանության տապալման ցուցադրական փորձեր։ Օմիկրոն կորոնավիրուսային շտամն արդեն հայտնաբերվել է աշխարի 38 երկրում, հայտնել է առողջապահության համաշխարհային կազմակերպության փորձագետ Մարիա Վան Կերհովան։ Կերհովայի խոսքով Աֆրիկայի հարավի երկրներում վարակվածների թիվն աճում է։ Այնուամենայնիվ փորձագետները դեռևս փորձում են հասկանալ, նոր շտամն ավելի վարակիչ է, թե ոչ։ Մենք չենք բացառում, որ Օմիկրոնը կարող է սրել հիվանդության հետ կապված իրավիճակը Եվրոպայում, որտեղ գերիշխում է դելտա շտամը, ասել է նա։ Անցնենք մարզական լրահոսին, և մարզական լրահոսին հետևել է Ասպրամ Ավանեսյանը։ Դուբայում անցկացվող շախմատի աշխարհի չեմպիոնական մրցամարտի 6-րդ պարտիայում աշխարհի չեմպիոն 31-ամյա նորվեգացի Մագնուս Կարլսենը եւ տիտղոսի հավակնորդ 31-ամյա ռուսաստանցի Յան Նեպոմնյասչին գերազանցեցին համաշխարհային թագի համար մրցամարտում ամենաշատ քայլերի ռեկորդը։ Երևանի ժամանակով 16:30-ի մեկնարկած պարտիայում կատարվեց 136 քայլ։ 5 ոչ-ոքիից հետո հաղթանակ տարավ Կարլսենը, որը խաղում էր սպիտակ ֆիգուրներով։ Նախորդ ռեկորդը 1978 թվականին սահմանել էին Անատոլի Կարպովն ու Վիկտոր Կարնիչնոյը 124 քայլ։ Հաղթողը կստանա 1.2 միլիոն եվրո թայբրեյքում, 1.1 միլիոն եվրո, պարտվողը 800 000 եվրո, թայբրեյքում 900 000։ Ֆուտբոլի Չեմպիոնների լիգայի խմբային մրցաշարի վերջին տուրի Բավարիա-Բարսելոնա հանդիպումը կանցկացվի առանց հանդիսականների, հաղորդում է Գերմանական ակումբի մամուլի ծառայությունը։ Մյունխենում համաճարակային դրության սերման կորոնավիրուսի տարածման տեմպի աճի հետևանքով դեկտեմբերին Բավարիան բոլոր հանդիպումները կանցկացնի առանց հանդիսականների։ Դեկտեմբերի 8-ին նախատեսված Բավարիա-Բարսելոնա հանդիպումից բացի Մյունխենյան թիմն այս տարի ունի նաև Բունդեսլիգայի 2 տնային հանդիպում դեկտեմբերի 11-ին Մայնցի, դեկտեմբերի 14-ին Վոլցբուրգի հետ։ Թուրինի Յուվենտուսն ու արգենտինացի հարձակվող Պաուլո Դիբալան համաձայնության են հասել պայմանագրի երկրաձգման վերաբերյալ։ Կողմերը կկնքեն 5 տարվա պայմանագիր, հաղորդում է Գոլը։ Դիբալայի գործող պայմանագիրը նախատեսված է մինչև այս մրցաշրջանի ավարտը։ 28-ամյա ֆուտբոլիստը կստանա տարեկան 8 միլիոն եվրո գումարած 2 միլիոն եվրո բոնուս։ Դիբալան 2014 թվականին է իտալական Պալերմոյից տեղափոխվել Յուվենտուս 40 միլիոն եվրոյի դիմաց։ Ֆրանսիական ՊՍԺ-ի իսպանացի պաշտպան Սերխիո Ռամոսը չի կարողանա մասնակցել Ֆրանսիայի առաջնության 17-րդ տուրի հանդիպմանը։ Փարիզյան թիմը կհյուրընկալվի Լանսին։ ՊՍԺ-ի արգենտինացի գլխավոր մարզիչ Մաուրիսիո Պոչետինոն նախախաղային ասուլիսում հայտնել է, որ 35-ամյա իսպանացի ֆուտբոլիստը մկանային հոգնածություն ունի և չի կարողանա դուրս գալ խաղադաշտ, փոխանցում է ակումբի մամուլի ծառայությունը։ Սերխիո Ռամոսը Ֆրանսիայի առաջնության նախորդ տուրում է նշել նորամուտը ՊՍԺ-ում, մասնակցելով Սենտ-Էթիենի դեմ ամբողջ հանդիպմանը։ ՊՍԺ-ն հաղթել է 3-1 հաշվով։ Լանս ՊՍԺ հանդիպումը տեղի կունենա դեկտեմբերի 4-ին։ Թենիսի Սերբիայի հավաքական աշխարհի առաջին ռակետ Նովակ Ջոկովիչի հետ դուրս եկավ Դևիսի գավաթի խաղարկությունից կիսաեզրափակչում 2-1 հաշվով պարտվելով Խորվաթիային։ Եզրափակչում Խորվաթիան կմրցի Ռուսաստանի և Գերմանիայի դիմակայության հաղթողի հետ։ Եվ վերջում ծանոթացեք եղանակի տեսությանը։
Արցախի հիդրոթերևութաբանության ծառայությունից հաղորդում են, որ հանրապետության տարածքում վաղը կդիտվի փոփոխական անպամածություն, սպասվում է առանց տեղումների եղանակ։ Վարկյանում 2-ից 5 մետր արագությամբ հյուսիս-արևմտյան քամի, օդի ջերմաստիճանը գիշերը -1 աստիճան սրտից +4 աստիճան տաքություն, ցերեկը 13-ից 17 աստիճան տաքություն։ Հարգելի ունկնդիրներ, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում Արցախ լրատվականի դեկտեմբերի 4-ի հիմնական թողարկումներ։ Տաղավարում աշխատեց Էրիկ Հակոբյանը, ռեժիսորական վահանակի մոտ Կարինե Հայրապետյանը։ Մեզ կարող եք հետևել 102 և 3 հաճախականությամբ, ինչպես նաև Արցախի Հանրային ռադիոյի Facebook-յան ուղիղ միացմամբ։ Բարին ընձեզ։